Հարկորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր անարակի իրագին այս մեծ բախքի եւ մեր եկեղեցին կարդում է Լուկասի ավետարանի 15-րդ գլխից 11-ից մինչև վերջ. Հարկորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Ապա ասեց. Մարդ մը երկու որդի ուներ, անոնց մեկը պստիկը, որը ըսավ. Հայր, դու ստացված կետ ինձի ինդալու բաժինը տուր ինձի, նաև բաժանեց նրանց իր ունեցածը։ Շատ օրեր չանցած պստիկ որդին բոլոր բաները հավաքեց, մի հեռու երկիր գնաց և այնտեղ անառակությունով ապրելով իր ունեցածը փչացրեց։ Բոլոր ունեցածը վերջացել էր, երբ երկրի մեջ սաստիկ սով եղավ և ինքը չքավոր դարձավ։ Ուստի գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի քով մտավ, նայել իր ագարակը ղրկեց նրան խոզեր արածեցնելու համար։ Այնտեղ երազում էր խոզերի կերած եղջյուրից իր փորը լցնել, բայց մեկը չէր տալիս նրան։ Այն ժամանակ ինքն իրեն գալով ասեց. «Քանի բավորներ կան իմ հորս տանը հացով լեցած, ես այստեղ սովամահ կորսվում եմ, ելնեմ գնամ իմ հորս և ասեմ նրան. Հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջևդ, այլ արժանի չեմ քո որդիդ կոչվելու, ինձ քո վարսկաններից մեկի պես արա»։ Եվ ելավ իր հորը գնաց։ Մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ նրան և գութը շարժվեցավ և վազելով նրա պարանոցի վրա ընկավ և համբուրեց նրան։ Որդին էլ ասեց նրան. «Հայր, մեղանչեցի երկնքի դեմ և քո առջևդ և այլ արժանի չեմ քո որդիդ ասվելու»։ Բայց հայրը ասեց իր ծառաներին. «Հանեցեք առաջի պատմությանը և հագցրեք նրան և մատանի դրեք նրա ձեռքը և կոշիկներ նրա ոտքերին և պարարտ զվարակը բերեք, մորթեցեք, ուտենք և ուրախ լինենք»։ Վասնզի այսին որդին մեռած էր և ողջանցավ, կորսված էր և գտնվեցավ, սկսան ուրախություն աներ։ Անոր մեծ որդին ագարակն էր, երբ եկավ ու տանը մոտեցավ, նվագարաններու և պարերու ձայն լսեց։ Ծառաներից մեկը իրեն կանչելով հարցրեց, թե այս ինչ է։ Նա էլ ասեց նրան. «Եղբայրդ եկավ ու հայրդ պարարտ զվարակը մորթեց, վասնզի ողջ, առողջ, ձեռք ձգեց նրան»։ Իսկ ինքը բարկացավ և չէր ուզում ներս մտնել, ուստի իր հայրը դուրս ելնելով աղաչում էր նրան։ Նա պատասխան տալով ասեց հորը. «Ահա այս չափ տարի է, որ քեզ ծառայում եմ և բնավ քո խոսքիցը դուրս չեկա և ինձ երբեք մի ուր չտվեցիր, որ իմ բարեկամներիս հետ ուրախություն անեի, բայց երբ այդ քո որդիդ, որ քո ստացվածքը բոզերի հետ կերավ, նրան մորթեցիր պարարտ զվարակը»։ Եվ հայրը ասեց նրան. «Որդյակ, դու միշտ ինձ հետ ես և իմ բոլոր ունեցածս քոնն է, սակայն պետք է ուրախ լինել և խնդալ»։ Վասնզի այս քո եղբայրը մեռած էր ու ողջունեցավ, կորսված էր ու գտնվեցավ։ Թող Աստված օրհնի իր խոսքը։ Այս առակի մասին շատ ենք լսել և շատ քարոզվող առակա, և ամեն անգամ այս պարքի շրջանում տեսնում ենք այս առակի մասին քարոզխոսություններ ենք լսում և մանրամասն բաներ գիտենք։ Այսօր ես ուզում եմ խոսենք հիմնականում վերադարձի մասին, տուն վերադարձի մասին։ Երբ որ Հիսուսը պատմում էր այս առակը և լսեցին հրեաները, որտեղ ինքը հրեաներին էր, չէ պատմում, ում էր պատմում Հիսուսը այս առակը, պատմում էր հրեա ժողովրդին, այդ մարդիկ, որոնք հավաքված էին իր կողքերը։ Հրեաները կրթված լինելով ինուխտով մի բան գիտեին, առակի վերջը գիտեին ինչա լինելու մոտավորապես, որտեղ տեսեք առակած գրքի մեջ, 20-րդ գրքի մեջ, չէ ներողություն, առակած, այո, 20-21-ը այսպես է ասում. «Ով որ իր հորն ու մորը անից է, նրա ճրակը մութ խավարի մեջ պիտի մարի»։ Այն ժառանգությունը, որ սկզբից արտադրող, ինչպես արագության, արագության շտապ կառնվի, անոր վերջը պիտի չորտնվի,
Այսինքն հրեաները այս առակը գիտեին, չէ՞, եւ այս անառակ որդին, այս առակը առամարող որդին էր, որ հորն ու մորը անիծեց, այսինքն առամարեց, իր սրտի մեջ գոնե մահվան դատապարտեց եւ շտապ վերցրեց այս ժառանգությունը, որի վերջը պիտի չորնուվեր, այսինքն պիտի կորցներ։ Այս բոլոր բաները հրեաները գիտեին, իմանալով, երբ որ լսում էին Հիսուսի պատմությունը, հաստատ գիտեին, որ պիտի վերջը, այս տող վերջը վատ լինի, որտեղ ինքը այս Աստծո օրենքը ուրեմն խախտել էր։ Եվ մեր ձեռքով վերաբերմունքը կարելի է այս լույսի տակ տեսնել, որ այս Աստծո օրենքը խախտած մեկն էր իր փոքր եղբայրը, եւ իր ճշգրտությունը որոշ առումով տեղին էր, որոշ առումով։ Բայց հայրը մեկ ուրիշ մոտեցում է ցույց տալիս մեզ, որի միջոցով Հիսուսը իր ժողովրդին այսօր պատգամ ունի հայտնելու։ Ընդհանրապես, սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսպիսի մի կարծիք կա, որը ճշմարիտ կարծիք է, բայց թերի է ճշմարտության ամբողջ կողմը, չի, որ Աստծո խոսքը դրված է, որպեսզի անհավատները կարդան եւ դարձի գան։ Ես չեմ բացառում այս բանը, բայց հաստատ իմացեք, որ Աստծո խոսքը դրված է հավատացյալներին, արդեն դարձի եկածներին։ Առաջի գրքերը ո՞ւմ գրեց Աստվածաշնչում, առաջի հինգ գիրքը որ գրվեց, Մովսեսը, երբ գրվեցին, երբ որ հրեաները արդեն դուրս էին եկել Եգիպտոսից, չէ՞, ուխտային արել Աստծո հետ, դուրս եկան, ծովով էլ անցան, Պողոս առաքելածոյն մկրտությունով անցան, չէ՞, ամբողջ Իսրայելը, հետո պատվիրանը եկավ Աստծո կողմից, պատվիրանը, օրենքը տրվեց արդեն այդ Աստծո ժողովուրդ դարձած հրեա ժողովրդին, հա՞, Իսրայել ժողովրդին, այն ժամանակ Իսրայել ժողովուրդն էր։ Եվ հետո մնացած գրքերը, պատմական գրքերը, որ թագավորական են կոչվում, կամ դատավորների գրքերը, հետո տեսնում ենք սաղմոսները, որ գրվեց Դավթի կողմից, էլի աղոթներ էին, որ Աստծո ժողովուրդը պիտի աներ, մարգարեությունները, բոլոր մարգարեությունները գալիս էին Աստծո ժողովրդին, էին ինչ-որ պատգամ տալիս, ամբողջ հինուխտը, այսինքն տեսնում ենք, որ Աստծո ժողովուրդն էր վերաբերվում։ Նույն բանը կատարվեց Նոր Պտակարանի հետ, երբ որ Պողոս առաքյալը Տիմոթեոսին խոսում էր, ասում էր ամբողջ գիրքը Աստծո խոսքն է, ինքը նկատի ուներ Հին Պտակարանը, որտեղ այն ժամանակ Նոր Պտակարան դեռ չկար, Նոր Պտակարանը դրանից մոտ 300 տարի հետո կազմավերկվեց, ինչ կար, կար բանավոր քարոզություն, սոբացածում, որ մենք գնացինք եւ անառակությունով բան արեցինք, մեր ճանապարհը, այսինքն դեպի խոզանոցն էր, մենք Աստծուն փոխեցինք խոզերի հետ, աշխարհի այդ փխտությունների հետ, եւ ես, երբ որ Ադամը մերժեց Աստծուն, ինքը ընկավ այս մեղքի բանի մեջ, մեղքի գերության մեջ, եւ ցանկացած մեկս, որ մենք գտել ենք Հիսուսին, դարձենք եկել, հիմա մեր ուզածի պատճառով Աստծու տված նվերները առամարում ենք եւ կտրվում ենք Աստծուց, մենք հայտնվում ենք խոզերի այս գոմի մեջ, եւ կարեւոր չի, իշքան ժամանակ ատևում այդ բանը, Աստծուց հեռանալը, մեկի մոտ ընդամենը սա ժամանակի հարցեր եւ ճանապարհի հարցեր, արդեն երբ որ որդին վերցրեց որ ժառանգությունը, ինքը արդեն խոզերի մոտ էր, ճիշտ է, այնշոր ժամանակ անցավ, սկզբից ուտում խմում էր, երկեթ էր անում բան, բայց ինքը արդեն խոզերի մոտ էր, ընդամենը այդ ժամանակ անցավ եւ ինքը հայտնվեց իր իրական դիրքում։ Բայց ինչ եղավ, Փառք Աստծո տեսնում ենք առաքի մեջ, որ ասում է ինքը իրեն եկավ, այսինքն հասկացավ եւ ասեց վերադառնան, երբ որ ասեց վերադառնան, վերկացավ եւ սկսեց քայլել դեպի հայրը, ինքը արդեն հոր մոտ էր, բայց մի ինչ-որ ժամանակ անցավ, ինքը մինչև ինքը մոտեցավ արդեն իր տանը, բայց ինքը արդեն այդ խոզերից դուրս էր եկել։ Սա շատ կարևոր է, որ հասկանանք, որովհետեւ երբ որ մենք ասում ենք ոչ մեղքին, մենք արդեն ճանապարհ ենք գնում դեպի հայրը, արդեն մենք հոր մոտ ենք, ինչ-որ ժամանակ կարող է լինի, մեկի մոտ դա մի քիչ երկար է, մեկի մոտ կար, բայց կարևորը, որ մենք դուրս գանք այդ խոզերի վիճակից եւ բանանենք։ Հիսուսը ասում էր, որ ձեր մարգարիտները խոզերի առջև մի թափեք, սա այս մարգարիտներն էր, որ Աստված տվել էր մեզ, եւ մենք տարանք խոզերի մոտ թափինք, թափեցինք, դատարկեցինք մեր ունեցած բոլոր նվերները, եւ այդ ժամանակ պատահեցին ինչ-որ պատահումը, մեր երազանքն էր խոզերի կերակուրից ուտել, բայց չէին տալի, չէին տալի, աշխարհը խապում է մեզ, ասում է Աստծուն թողեք, եկեք իմ մոտ, ձեզի լավ բաներ կտամ, թողում ենք,
մեր ունեցածը շնորները էս, լավ, ասենք մարգարիտները թափում են խոզերի առաջ, բայց խոզերի ունեցածն էլ մեզ չեն տալի։ Եվ այսպես Սատանան ամբողջ աշխարհին խաբելա եւ նույնիսկ այդ խոզերի կերակուրից չեն տալիս։ Շատ կարևոր է էս ինքն իրեն գալու պահը, որ մենք հասկանանք, թե մենք որտեղ ենք գտնվում։ Սա շատ կարևոր է։ Եվ ընդհանրապես այս դարձի ճանապարհը, խոնարհության ճանապարհը սկսվում է, այսպես ասած, ռեալիզմից, հա, եթե մենք ռեալ գնահատենք ինքներս մեզ, մենք ովքեր ենք, մենք սկսենք խոնարհվել, սկսենք Աստծո ձեռքի տակ խոնարհվել։ Մենք մեզ ինչ-որ բաների տեղ ենք դնում, դրա համար այսպես մտածում ենք առանձին, առանց Աստծո կարող ենք ապրել։ Սակայն եթե մենք ռեալ գնահատենք ինքներս մեզ, ճանաչենք ինքներս մեզ գանք, ինչպես էս փոքր որդին եկավ, ինքն իրան եկավ, տեսավ ինքը ուր է, ասեց, ես ուր եմ ես ընկել, ահա գնամ հորս մոտ, հորս տանը, որտեղ ուրեմն ճոխություն կա, ամեն բան կա, եւ գնամ եւ ասեմ, որ ես արժանի չեմ քո որդին լինելու, եւ սա շատ կարևոր է այլ մեզ համար, որ մենք էլ հասկանանք, չնայած մենք Աստծո որդիներն ենք Քրիստոսի միջոցով, բայց մենք արժանի չենք Աստծո որդին լինելու, մենք սա պիտի հստակ գիտակցենք, մենք արժանի չենք, սա էլ մի նվեր է Աստծո կողմից, բայց մենք արժանի չենք Աստծո որդին լինելու, սա մենք միշտ պիտի հիշենք, միշտ, անընդհատ, որ մենք արժանի չենք, բայց Աստված այս նվերը արել մեզ, Աստված ինձ քո ծառաների պես դարձրու, եւ ներկացավ գնաց, ինչպես Համլետ եղբայրը ասեց, մենք զղջում ենք մեր մեղքի համար, բայց չենք փոխվում, սա ապաշխարության սկիզբն է, բայց ապաշխարություն չի. Մենք պետք է զղջանք եւ քայլ անենք. Ինչպես օրինակ ես որ հիվանդացել էի, գնացի բժշկի մոտ, մինչեւ այդ ահագին տեղեր շրջեցինք եւ բանը այդ տարբեր ապարատուրաներով ստուգում էին, բան էին անում, որ շիվան չգտա, չեն կարողանում գտնել հիվանդացած բանը, աղբյուրը, եւ մեկը խորտ տվեց այդ բժշկի մոտ, ասես շատ լավ բժշկա, խելացի բժշկա, այսպես փորձառու բան, գնացինք, ես մարդ իրոք փորձառու, երկու երեք հարց տվեց առանց ապարատուրայի, առանց այդ քսերոքսների ու բաների, նայեց երկու երեք հարց տվեց եւ անմիջապես ասաց ինչա հիվանդությունս, ասեց բան, եւ ասեց այսպես ալ ինքը մոտ այսպես ալ ինքը ասում է, հետո ասում է սենց ալ ինքը ասում է, բան ասես լավ, հիվանդությունս ասեց բան, մեկը սենց արես, տղա ջան, ինքը մեծահասակ մարդ է, էլի, ասես տղա ջան, ինչ որ ասեմ կանես, ինչու զարմացա, ասեցի հիվանդ, ոնց որ ասած կիսամեռ եկել եմ մոտը, ինձու ինձ եմ ասում, էլ իրան չի ասում, ո՞նց կարողա պատահի իր ասածը չանը, ասի հա բժիշկ ջան, բան կանեմ, բան չկանեմ, բան, հա, ասես լավ, դրանից հետո նոր ռեցեպտը գրես, տվեց, հիմա որ մտածում եմ, Աստված մեզ բաներ է ասել, ասում է տղա ջան, ինչ որ ասեմ կանես, մենք ասում ենք հա, բայց չենք անում, եթե ես այդ ռեցեպտը եկալեի, գայի եւ դեղերը չխմեի, ի՞նչ պիտի լիներ, հա, բժիշկը լավն էր, ռեցեպտը ճիշտ էր, բայց բուժում չէր լինի, հիմա Աստված մեզ ասում է տղա ջան, դուստր ջան, ինչ որ ասել եմ կանես, ասենք հա, ասում ենք հա, բայց մենք չենք անում, հա, այդ դեղը չենք խմում, եւ մեր հիվանդությունը մնում է մեր վրա, ուրեմն մենք պետք է դարձի գանք եւ վերադառնանք, որը հայրը ասում է, դարձի եկեք, վերադարձեք եւ ես ձեզ պիտի բժշկեմ, ուրեմն սա մեր դիրքն է, որ մենք արժանի չենք որդին լինելու, եւ վերադառնում ենք, վերադառնում ենք օրմոտ որդին եւ ասում է, հայր, մեղանչեցի երկնքի դեմ երկու արջևը, ել արժանի չեմ քո որդի տասվելու, եւ հայրը ընդհատում է, չի թողում շարունակություն, ինչ քո բանվորների պես արաբան, որ այսքանը հայր, որ համար այսքանը բավական էր, ինքը երբեք չէր ուզում իր որդուն իր ծառաների մեջ տեսնել, ինքը համաձայն չէր, որ իր որդին ծառա լինի, ավել լավ անարժան, բայց որդի լիներ, ինչպես ես որդին էր, ասում ես, բայց խաստե արժանավոր ծառա լիներ, ուրեմն մենք հոր որդիներն ենք, մենք Աստված ուզում է, որ մենք սա Աստծո դիրքն է, մեր դիրքը նորից եմ ասում, հանկարծ բան չանենք, մեր դիրքը պիտի լինի, որ մենք արժանի չենք նույնիսկ ծառա լինել, հա, ուրինաստե որդի, բայց Աստված չի ուզում, Աստված ուզում է, որ մենք որդի լինենք, այս որդու դիրքը մենք պիտի սրբությամբ ունենու պահենք, Աստված տեսնում ենք, որ վերականգնեց, հայրը վերականգնեց ես իր որդու ամբողջ ունեցվածքը, ամբողջ իշխանությունը եւ այլը, եւ ինքը նորից որդի եղավ, անարժան էր, բայց Աստուծո շնորը արժանի դարձրեց իրան, օրենքով ինքը պիտի խարկոցվեր, պիտի անիծվեր, պիտի վրընդվեր, չգիտեմ ինչ, բայց եւ մեծ եղբայրը որոշ առումով ասեցի ճիշտ էր, ես առումով
առակների սովորացած լինելով, հրեական օրենքներից սովորացած լինելով, եւ շնորհավորա շատ հրեաներ այս մարտում կմեղադրեին, եւ հնարավոր այդ լսողների մեջ շատեր ասեին, հայրը սխալ ավարվում, չգիտի այդ որդուն ընդուներ, բայց Հիսուսը ասում է, որ այո, Աստծո ողորմությունը, Աստծո շնորը շատ ավելի մեծ է, քան ձեր պատկերացումները, Աստծո սերը, Աստծո ողորմությունը շատ ավելի մեծ է, քան մենք կարող ենք պատկերացնել, եւ սա մեզ հույս է տալիս, որ երբ որ ապաշխարենք, երբ որ մեղադրանք, երբ որ ճանաչենք ինքներս մեզ, երբ որ իմանանք ով ենք մենք, եւ դարձի գանք եւ որոշենք Աստծո շավիղների հետ քայլել, երբ որ վերադառնանք այդ մեր տունը, որից զրկվել ենք, Աստված պատրաստ է մեզ ընդունելու որպես որդիներ, պատրաստ է մեզ ընդունելու որպես իր զավակներ, ճիշտ անարժան, բայց զավակներ։ Եվ տեսնում ենք Հիսուսն ասում է ամեն մեղավորի համար, որը ապաշխարում է երկնքի հեշտակները, որ Աստծո առջև քեփ են անում, ուրախություն են անում։ Ահա այս ապաշխարության շրջանը, որ մեր սուրբ եկեղեցին դրել է մեր առջև, եկեք մենք էլ դարձի գանք, մենք էլ մեղագանք, որպեսզի ուրախացնենք Հիսուսին, հա, մեր երկնավոր Հորը, թող քեփ անեն, ուրախանան, ինչի տրտմի Աստված տեսնելով մեր կյանքը, ինչի տրտմի Հայրը տեսնելով, որ մենք խոզերի մեջ ուրեմն թավալ ենք գալիս, չէ՞ որ մենք խոզ չենք, չէ՞ որ մենք Քրիստոսի արյունով գնված իր որդիներն ենք։ Եվ իրա անունն է մեր վրա։ Այո։ Հիմա ես վերջերս մի հատ գիրք էի կարդում, մի հետաքրքիր տենց մեջբերում եմ ուզում կարդամ այդ գրքից, ուզում էի իմ բերանով, իմ խոսքերով ասեի, դու տեսա, որ չեմ կարող, ասի ավելի լավ դուրս գնեմ, գնամ կարդամ, եւ երևի սրանով ավարտենք։ Սա խոսում է, ուրեմն այս հեղինակը խոսում է այն մասին, ինչի մասին խոսացինք, մենք ճանաչենք մենք ով ենք եւ Աստված ինչ արել մեզ։ Ես կկարդամ մի քիչ դանդաղ, որպեսզի ուշադիր լսենք։ Եթե մեղքն ու Աստծո բարկության, բարկությունը արծարծող օրենքի քարոզությունը փող չնախապատրաստի շնորի հրճակման համար, ապա հետևանքը կլինի մարմնական ապահովությունը եւ մեր մխիթարությունը անկայուն կլինի։ Այսինքն, եթե մենք չիմանանք օրենքը, չիմանանք մենք ով ենք, հա, օրենքով ահիմացում մենք ով ենք։ Փողոս առաքյալը ասում է, օրենքը մեզ դաստիարակ եղավ, չէ՞, օրենքով մեզ կճանաչեցինք։ Այս, ահա, եթե մենք չճանաչենք, թե մենք ուր էինք, ինչ վիճակում էինք, մեր այս շնորի քարոզությունը, զուտ շնորի քարոզությունը մեր համար, մեր մխիթարությունը անկայուն կլինի, որտեղ կարող ենք միշտ ընկնել, հիմա մտածելով, որ մենք լավ մարդիկ ենք, Աստված մեզ նվերներ է տալի։ Միապել ես հատվածը կարդամ, հետո կասնենք հաջորդ հատվածը։ Եթե մեղքի եւ Աստծո բարկությունը արծարծող օրենքի քարոզությունը փող չնախապատրաստի շնորի հրճակման համար, ապա հետևանքը կլինի մարմնական ապահովությունը եւ մեր մխիթարությունը անկայուն կլինի։ Ակնհայտ է, որ օրենքի քարոզությունից պիտի սկսենք, ինչպես մարգարեներն ու առաքյալները, որպեսի մարդը նախ ցած գլորվի սեփական արդարության գաղափարի պատվանդանից, ճանաչի ինքը իրեն եւ ճշմարիտ ապաշխարություն ապրի։ Այլապես զուտ շնորի քարոզությունը ավելի անհոգ ու համար կդարձնի մարդկանց, իսկ մարգարիտները խոզերի ոտքերի կողքան կմնան։ Նորից կարդամ ես երկրորդ հատվածը, ասում է, մարգարեները, առաքյալները օրենքի քարոզությունից են սկսել, հա, որպեսի մարդիկ ճանաչեն իրանք ով են, որպեսի շնորը կարողանան ընդունել։ Եթե որդին չտեսներ, որ ինքը խոզա, չէր հասկանա, որ ինքը անարժանա, հա, եւ այդ որդու վերականգնումը չէր վերականգնվի։ Ակնհայտ է, որ օրենքի քարոզությունից պիտի սկսենք, ինչպես մարգարեներն ու առաքյալները, որպեսի մարդը նախ ցած գնորվի սեփական արդարության գաղափարի պատվանդանից, ամեն մեկը շուտ պատվանդան են գրել մեզ, մեր սեփական արդարության պատվանդանն է, հա, մենք պիտի ցած գնորվենք, ճանաչի ինքն իրեն և ճշմարիտ ապաշխարություն ապրի, այլապես զուտ շնորի քարոզությունը, միայն այսինքն շնորի քարոզությունը, ավելի անհոգ ու համար կդարձնի մարդկանց, իսկ մարգարիտները խոզերի ոտքերի կողքան կմնան։ Ահա Աստված մեզ մարգարիտներ է տվել, եւ ամենամեծ մարգարիտներից մեկը իր խոսքն է, ինչ արել Աստված, ինչ չարել Աստված, որ պիտի աներ սերի քույրեր եղբայրներ, ամեն բան արել է մեզ համար, ամենաթանկարժեք բանը, որ ինքը ուներ, իր միածին որդին, իր միածին որդուն էր ասել, չէ՞, ամեն բան Աստված արել է, որպեսզի մենք դարձի գանք, որպեսզի մենք փրկվենք, որպեսզի մենք վերադառնանք Տուն։ Ահա այսօր
Եկեղեցին կարծում է նաև երկրորդ կորինթացիների թուղթը, 6-րդ գլուխն ու 7-րդ, մինչև 7-րդ գլուխի առաջին, հիմա չեմ կարդալ, որտեղ ցուրտ է, բայց ես խնդրում եմ, որ դու գնաք տուն և կարդաք, 2-րդ կորինթացիներ, 6-րդ գլուխի, 6-րդ գլուխի գլուխ ամբողջությամբ և 7, մինչև 7-ի մեկը, և Եսայի մարգարեություն, 54-րդ գլուխը, 54-րդ գլուխի 11-տնից մինչև 55-ի 13-ը, Եսայի մարգարեություն 54-ի 11-ից մինչև 55-ի 13-ը, կարդացեք, այս շնորի և օրենքի այս ամեն բաները ուրեմն ավելի հասկանալի կդառնա և այս այսօրվա նյութը անարակ որդու այս առակ ավելի հասկանալի կդառնա, բայց ես կարդամ Միքայի մարգարեությունից մեկ նախադասություն և վերջացնենք, թող Աստված իր Սուրբ Հոգով մնացած բաները մեր սրտերի մեջ, մեր մտքերի մեջ դասավորվի. Ով լեռներ ու երկրի ամուր հիմքեր, Տիրոջը դատը լսեցեք, քանզի Տերը իր ժողովրդի հետ դատ ունի, իր ժողովրդի հետ, ու Իսրայելի հետ պիտի վիճի. Ով իմ ժողովուրդս, քեզ ինչ ըրի, և ինչ բանով քեզ հոգնեցրեցի, պատասխան տուր ինձ. Բարձրացի քեզ Եգիպտոսից հանեցի, քեզ ծառայության տնից փրկեցի, ու առջևիդ Մովսեսը, Ահարոնն ու Մարիամը փրկեցի. Ով իմ ժողովուրդ, միտքդ բեր, ինչ որ մովաբացներու բաղակ թագավորը խորեցավ, ինչ որ Բեորյան բաղամ ամեր պատասխանեց. Եվ ինչ որ եղավ սատի մեծ մինչև գաղգաղա, որպեսի Տիրոջը արդարությունը իտենաս. Մտները բերեք, ով իմ ժողովուրդ, ասում ատերը, ձեզ Եգիպտոսից հանեցի, ձեզ այդ ծառայության տնից հանեցի, հիմա մենք որպես Աստծո ժողովուրդ, Աստծո նոր ժողովուրդ, քրիստոնյաներ, մտներս բերենք, Աստված ինչից մեզ ազատեց. Եվ այսօր Աստված դատ ունի մեր հետ, ասում այսօր դատ ունի ժողովրդի հետ, և այս դատը սայա, ճանաչիր ինքդ քեզ, իմացի քո մեղավորությունը, անկեղծ զղջա ապաշխարի վերադարձի Աստված ձեռները բաց մեզ ա սպասում, Հիսուս Քրիստոսը այդ ճանապարհը բացել ա մեզ համար, բայց մենք պիտի ապաշխարենք, պիտի ճանաչենք ու պիտի գանք, որպեսզի այդ Աստծո նվերը ընդունենք, այլապես այդ նվերը իզուր թող չանցնի, իզուր կանցնի, այլապես թող այնպես չլինի, որ Աստված իր որդին իզուր տեղը զուհաս լինի մեզ համար։ Այսօր այդ հատվածները, որ կարդաք, Պողոս Առաքյալն էլ ասում, Աստծո տված շնորհը թողորած ձեր վրա պարապ չլինի, սիրելի եղբայրները, քույրեր, թող Աստված ողորմի, ողորմի ինչ որ կիսատ-պրատնած, թող իր Սուրբ Հոգիով լսնի մեր սրտերի, մեր մտքերի մեջ, որպեսզի մեր մտքի նորոգությունով մեր կյանքերն էլ նորոգվի ու փառավորի Սուրբ Երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։